Գյումրին ընդտրվել է ԱՊՀ երկրների սպորտային མ་йրակաղակ եւ հաջորդ տարի մեդ երկրում կանցկացվի մեծ համաժողով։ ԱՊՀ երկրների ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի խորթի նիստում քրտության գիտության մշակույթի սպորտի նախարարի Տեղակար Կարեն Գիլոյանն էլ ընդտրվել է խորթի նախագահ։ Սպորտային མ་йրակաղակը չի ընդտադրում անպայման սպորտային միջոցառում։ Սպորտային միջոցառումը դա ԱՊՀ մարզական խաղերն են։ Դա ընդտադրում է համաժողով եւ իր բոլոր այսպես հարակից գործողություններով ցուցադրություն, մարզադահլիճների այցելություն, հնարավորությունների բացահայտում, ինչու՞ չէ եթե ունի բազա այում այդ երկրներից ուսումնամարզական հավակների ժամանում եւ այլ։ Սովորաբար խորհրդի նիստերի ընթացքում երկրները առաջարկում են, թե իրենց Երբ մենք ներկայացրին Գյումրիիջ մարզական ավանդույթներով հասկանալի դարձավ, որ դժվար թե ինքը ունենա այսպես մրցակից ու միաձայն ընդտրվեց որպես սպորտային խաղակ։ Համաժողով, նախարարների ու փոխնախարարների մասնակցությամբ, որտեղ բոլորը ներկայացնում են իրենց երկրների սպորտային կյանքը, միջոցառումները, ձեռքբերումները, նվաճումները եւ համագործակցության յեզերեն փնտրում համագործակցում են ուսումնամարզական հավաքներով, մարշչական ու մրցավարական սեմինարներով, զանազան ծրագրերով եւ իվերչո ԱՊՀ խաղերով։ ԱՊՀ երկրների ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի ոլորտի համալժողովը նախատեսվում է անցկացնել հաջորդ տարվա սեպտեմբերին կամ հոկտեմբերին։ Կժամանեն ինչպես ԱՊՀ-ի, այնպես էլ այլ երկրների ներկայացուցիչներ։ Սա կխթանի ցյումլիում սպորտի զարգացմանն ու mass-այականացմանը։ Մենք բյուջեով նախատեսված գումար ունենք հravelելու համար հյուրերին մենք պիտի հravelենք ապահովելով հյուրերին գişերակաց եւ սնունդ։ Իրենք իրենց միջոցներով են գալիս, մենք մնացածը ապահովում ենք։ Նաեւ մշակութային ծրագիր է ներառված։ Մեկ օրэл մենք կփորձենք մշակութային ինչ-որ բան ծույց տալ, կդիմավորենք Երևանում, երևան Երևանից կմեկնենք երևան Գյումրի, թե որքան գումար կպահանջվի, դեռ երևա� հստակեցված չէ։ Իդեպ ԱՊՀ երկրորդ խաղերում, որն օրեր առաջ անցկացվեց Բելարուսում, Հայաստանի պատվիրակները նվաճեցին 8 մեդալ, որոնցից 2-ը ոսկե, 2-ը արծաթե եւ 4-ը բրոնզե։ Լիանա Խաչատուրյան, Մայր Գիրակոսյան, Լուրեր